նաև դուք, այսպես էլ մենք չենք իրապետում տեղեկությունների, թե սեռանի շուրջ ինչ փաստաթուղթ է դրված և ինչ նոր կամ հին առաջարկություններ են կողմերը, միջնորդները ներկայացնում կողմերին. Հատկապես տեղյակ եք երևի, որ Լավրովը ապրիլյան իրադարձություններից հետո, եթե չեմ սխալվում, հենց ապրիլի 5-ին այցելեց Բաքու և ասեց, որ ես նոր առաջարկություններ ունեմ և այդ առաջարկությունները հետաքրքրեցին նաև ադրբեջանական կողմը։ Դրանից հետո այցելել է Երևան և մեկ ունեց երկություններ, որ կա ակտիվ բանակցային գործընթաց։ Բայց եթե ես չգիտեմ ինչ փաստաթուղթ է սեղանի վրա, ես չգիտեմ մանրամասները, ես չգիտեմ փոխզիջման չափերը, բնականաբար ես շատ անլուրջ կլինի, եթե մենք հայտնենք դիրքորոշում այդ փաստաթուղթի կամ զարգացումների վերաբերյալ։ Այ եթե մենք իսկապես ականատեսը լինենք ինչ-որ մի զարգացման, ինչ-որ մի փաստաթղթի շրջանառության, հենց ճիշտ ժամանակը կլինի, որ քաղաքական ուժերը հայտնեն իրենց դիրքորոշումները, և ես հավաստիացնում եմ, որ Հայաստան կոնգրեսը կլինի առաջիններից, որ դիրքորոշումը կհայտնի։ Իսկ այսօր մենք պարզապես կարծում ենք, որ բանակցողները պետք է ամուր դիրքերից հանդես գան և կաշկանդված չլինեն մեր քաղաքական զարգացումներով, մեր քաղաքական խնդիրներով, մեզ չպետք է ալեկոծվի այն փուլում, երբ վճռական բանակցային փուլ է իրականացվում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման շուրջ։ Կարողացա՞ք մենք արդեն հայտնել ենք, որ դրական դրույթ արկա է, այդ դրական դրույթը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի ճանաչմանը, դա շատ կարևոր է, և տեսնում ենք, որ Մադրիդյանում դա փոխկապակցված է այն պայմանավորվածությունների հետ։ Այս փուլում ես չեմ ուզենա որոնան այդ խնդրիշը չաշկրանելը պետի վրա։ Մադրիդյան փաստաթուղթը ներկայացրել է 2007 թվականի նոյեմբերին։ Այնուհետև մենք ունեցել ենք մի շարք բանակցություններ ամենաբարձր մակարդակում, Արտոս նախարարների մակարդակում և Կազանյան 2011 թվականին սիրափոխված տարբերակն է եղել Ձևանին և Սերսարքյան երկրորդ Բլումբերգին հարցազրույցում հաստատեց, որ պատրաստ է ստորագրել փաստաթուղթը։ Ձեզ բոլորը հիշում եք, որ Կազանին վիճեցրեց գործընթացը Ադրբեջանը իր 10 նոր առաջարկություններով։ Հիմա այդ նոր առաջարկությունների մեկն էլ մտածնում եմ փաստաթուղթի մեջ, դա որով կտուր փոխել բովանդակությունը, կտուր փոխել փաստաթղթի իմաստը։ Եվ դուք էլ երևի չեք միջի ինձ հետ, եթե ես էլ ասեմ, պնդեմ, որ հենց փաստաթուղթը ամբողջությամբ է, որ կարող է ընդունել կողմերի միջև։ Եվ հենց խնդիրը նրանում է, հաշվառել 2007 թվականից որևէ առաջընթաց չկա, երբ կողմերը չեն ընդունել, ձևակերպումների, բառերի, նախադասությունների շուրջ չկա համաձայնություն։ Ձեզ հավատացնում եմ, որ մի քանի նախադասությունների վերաբերյալ վեճ է դրվում, ոչ թե ամբողջ Մադրիդյանի լավ և բաց լինելու, այլ Մադրիդյանում առկա հոդվածներում ինչ-որ նախադասությունների և ձևակերպումների վերաբերյալ։ Եվ կարծում եմ, որ հենց հիմա մի փոքր ավելի մոտ ենք գտնվում Աշխիյարնոյով, այսինքն մեզ մակուկային դիվանագիտությունը, որ իրականացրեցին համանախագահները,
նույնիսկ կարգոց նախարարների իրենց մակարդակով, և չեմ բացառում, որ առաջիկա կարող է լուրջ առաջընթաց դրանցի, եթե ինչ որ դրույթները, որ որոշ շուտ կա այսօր առաջնություն, որոնք պատճառ են, որ հաստատուղթը չի ստորագրվում այդ դրույթների շուտ, ծերտվելի հետքնում ենք, մենք չենք կարող առանձին դիտարկենք որևէ կետ, փոխսիչումներ հենց խոսքը ինքը բացատրում է, որ երկու կողմերը պետք է ներկայացնեն իրենց տեսլականը, մոտեցումը, թե ոնց են պատկերացնում մյուս կողմի պահանջների բավարարումը, եթե մենք չունենք փաստաթուղթ սեղանի վրա դրված, եթե մենք չգիտենք այսօր ինչ է քննարկվում. Եվ դա շատ նորմալ է, ուզում եմ ասել, սա չկարծեք, թե ես բողոքում եմ կամ դժգոհում եմ հակառակը, բանակցային գործընթացը նման սկայուն արտերկրից հենց փակ խորհրդապահական ռեժիմով է պետք է իրականացվի. Հիմա, եթե մենք տեղյակ չենք, մենք չի կարող հայտնենք որևէ մոտեցում, և չհայտնենք, վստահեցնենք ձեզ, որ հենց այն հրապարակի կամ համաձայնության մասին ոչ ոք այլ։ Աստիճանաբար դուրս մգվեց և հիմա ամբողջությամբ հեռացված է թուն բանակցային գործընթացից։ Իհարկե, վստահ եմ, որ ստեղ կարող է լինել բանախոսներ, նստած, որ ասեն հաղթական դիրքերից խոսեն և ասեն պարտադիր պետք է Արցախը վերադարձնեն, չգիտեմ, առանց Արցախի մասնակցությամբ չպետք է բանակցություններ լինեն։ Ես էլ եմ ուզում նման հայտարարություն անել, ես էլ եմ կամենում, որ դա այդպես է լինի։ Պարզապես այսօր, այսօրվա ֆորմատում, այսօրվա ստեղծված իրավիճակում դա հնարավոր չէ։ Եթե հնարավոր լիներ, ապա արտգործնախարարները Ռուսաստանի և Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի բարձրաստիճան ԱԳՆ Պաշտոնյան կնախընտրեին նստեն ավելի լայն ֆորմատով Արցախի մասնակցության, ոչ թե այնպես, ինչպես տեղի ունեցավ Վիեննայում։ Սա իրողություն է, և մենք պետք է հաշվի նստենք դա հետ։ Միևնույն ժամանակ Մադրիդյան հաշվարկը ուշադիր կարդացողը կնկատի, թե որքան է դերակատարությունը Արցախի իշխանությունների այդ կարտատրտի իրագործման հարցում։ Այս հարցում հենց Հայաստանի իշխանությունները ամեն բան պետք է անեն, որպեսզի մեծացնեն Լեռնային Ղարաբաղի դերակատարությունը փաստաթղթի կատարման գործում։ Դա այն է, ինչ կար օրինակ 97 թվականի փուլային փաստաթղթում։ Ամբողջությամբ այն խարխված էր Արցախի այսինքն վետոյի իրավունքի վրա, և Արցախի իշխանությունները վերահսկում էին պայմանագրի կատարման բոլոր կետերը, և կարծում եմ, որ իշխանությունները ամեն բան պետք է անեն, որ պիտի բարձրացնեն Լեռնային Ղարաբաղի իշխանության դերակատարությունը Մադրիդյան կամ այն փաստաթղթի, որ հիմա բանակցում է ստորագրումից առաջ։ Ինչ վերաբերում է ճանաչման խնդրին, մենք բազմաթիվ հայտնել ենք վերաբերել մեր դիրքորոշումը։
կարծում եմ, որ դա կրկին ստեղծված իրավիճակում այն թիմ բանակցային, որ մենք գտնվում ենք, կարող է վնասվածներ, այն չի բարձացնի անվտանգությունը այս թուլում մեր զինվորների, այն չի ամրապնդի դիվանագիտական մեր կարողությունները, և այդ առումով կարծում եմ, որ այս թուլում դրանակատակա չէ։ Ես կարծում եմ, որ ԱԳՆ-ն կարող էր ավելի ակտիվ գործունեության հասանելի դարձնել մեր մոտեցումները, մեր դիսկությունները, միջազգային հարաբերությունները. Եվ ի վերջո, եթե խոսում ենք ֆինանսական հայտարարությունների վերաբերյալ, նախև առաջ դա դիվանագիտության ջանքերն են, որպեսզի իրականությունը դաշտում ներկայացվեր մեր միջազգային գործընկերներին և փորձեր ստանալ հասարակական հայտարարությունները։ Մենք տեսանք, որ դա չկա, մենք նաև տեսնում ենք, որ Մարկոս նախարարությունը շատ հասարակության հետ էլ շատ ակտիվ չի աշխատում, ցավոք ես կուզեի, որ այս փուլում, երբ ակտիվ գործընթաց է, երբ հարցեր են առաջանում, նաև այս ասուլիսը դրա վտարությունն է գործընթացի վերաբերյալ, նաև ապրիլյան իրադարձությունների հասարակության հետ շփումը ավելի ակտիվ լիներ, ավելի բացասողական, և հասարակությունը տեղյակ լիներ այդ ստացումների մասին, որ դեր եղան։ Պարոն Կարապետյան,